Վիզական կոռ տուրիստական գործակալությունը առաջատարն է Հայաստանյան տուրիստական շուկայում։ Կասկադի հարևանությամբ տեղակայված վիզական կոռ ընկերության նորովի վերանորոգված գրասենյակում ընկերության պրոֆեսիոնալ մասնագետներն իրենց հաճախորդներին առաջարկում են բարձրակարգ և ապահով հանգիստ։ Ընկերությունն ուղիղ համաձայնություններ ունի Հայաստանում գործող աշխարհի բոլոր առաջատար ավիաընկերությունների հետ։ Վիզական կոռի մատչելի և բարձրակարգ ծառայություններն իրենց մեջ ներառում են անհատական և խմբակային ուղղություններ դեպի Հայաստան և արտասահմանյան մի շարք երկրներ։ 2003 թվականից ի վեր հանդիսանալով չեխական ավիաուղիներ ընկերության միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, վիզական կոռն առաջարկում է չվեռներ Պրահայից դեպի եվրոպական մի շարք երկրներ, ինչպես նաև դեպի Հյուսիսային Ամերիկա, Ասիա, Մերձավոր Արևելք և Հյուսիսային Աֆրիկա, ընտրելով Պրահան որպես տարանցիկ կետ։ Իսկ Չեխիա մեկնողների համար ընկերությունը պատրաստել է նոր անակնկալ։ Նախկինում շաբաթական 3 անգամյա չվերթների փոխարեն դեպի Չեխիա չվերթները կլինեն ամեն օր։ Մենք Երևանում Visa Concord ավիաընկերության միջոցով ներկայացնում ենք չեխական ավիաուղիների նորովի վերանորոգված գրասենյակը նոր դիզայնով և ապրանքանշանով։ Չվերթն իրականացվելու է նոր A320 Airbus օդանավերով։ Visa Concord ավիաընկերության տնօրեն Արթուր Բաբայանի խոսքերով երկու ավիաընկերությունների միջև համագործակցության առաջարկը եղել է չեխական ավիաուղիների կողմից դեռևս 2003 թվականի հունիսին։ 2003 թվականի հունիսի 11-ին առաջին չվերթներ չեխական ավիաուղիների Երևան, Պրագա-Երևան չվերթներ, դա եւ սկսել ենք մենք շաբաթական 2 չվերթով։ Եվ այսօր արդեն կատարում ենք ամենօրվա չվերթներ։ Չեխական ավիաուղիների սպասարկման բարձր որակն ու հարմարավետությունը հիմք հանդիսացան Visa Concord ավիաընկերության հետ երկարատև և արդյունավետ համագործակցության համար։ Բացի դրանից, բավական մեծ քանակությամբ մեր ուղևորներ արդեն ունեն բոնուսային ծրագիրը չեխական ավիաուղիների հաճախ թռչող ուղևորների ծրագիրը, որը կոչվում է ՕԿ Plus, և բավական մեծ քանակությամբ հանրապետությունում արդեն ուղևորներ կան, որ անդամակցում են չեխական ավիաուղիների այսպես կոչված ակումբին, որը որ մեծ առավելությունների իրենց տալիս, որոշակի չվերթներ, թռիչքներ կատարելուց հետո, ուղևորություն կատարելուց հետո իրենք ստանում են նաև անվճար տոմսեր։ Ինչ վերաբերում է ավիաուղիների մատչելիության, նա Visa Concord ընկերության տնօրենը նշեց, որ չեխական ավիաուղիներն այսօրվա դրությամբ դասվում են ամենամատչելի ավիաուղիների շարքին։ Լուսինե Հովանեսյան, Հովիկ Գրիգորյան, Slack AM։